Ինձ չի թվում, որ Հայկական ժամանակի խմբագիրը ավելի լավ բանակցող է, քան պետությունից հետո հայկական ամենամեծ կառույցի, որտեղ աշխատում է 40-ից 50 հազար մարդ, ղեկավարը։ Մեր ղեկավարը 14 մետր, 15 մետրանոց սենյակում է ԱՀՑ-ի պադվալում։ Պրինցիպիալ չի գնում որևէ պայմանավորվածության։ Փաշազադեի հայտարարությունից 5 օր հետո հարձակում են եկեղեցու վրա։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ բազմաթիվ մարդիկ կան, սա ուղղակի չեմ ասում, որ կարծում եմ իրենք էլ են հասկանում ինչ է կատարվում։ 2000 տարի առաջ հայ ժողովրդի սիմվոլը Արարատն էր։ Այսօր հայ ժողովրդի սիմվոլը Արարատն է։ Չի լինի մի վարչապետ, ով ուզում է լինի ինքը, չի կարա մեր սիմվոլը մեզանից խլել։ Չունենք այն ծարավը, իշխանության սովը, որ մարդիկ սենց վերցնում են իշխանություն ու մինչև վերջի շունչ ուզում են պահել։ Ինքը սկսեց սիրախաղը, որի արդյունքում մարդկանց համոզեց, որ բերելու է իրական հավասարակշռություն։